եք։ Բարև ձեզ։ Ես ուզում էի ասեի, պատրաստվում ենք մեր հարցին լուծում գոնե տան, անորոշ վիճակ, այս 8 օրես հիմնարկը փակ է, անորոշ վիճակ է, ոչ մեկ չեն իմանում երբ կլինի։ Կոնկրետ մի հատ մեկի հարցին հետաքրքրվի, կան իմանան այս 70 հոգին աշխատատեղերը կբացվի, մի օր կփակ կմնա, 10 օր կմնա, երբ կբացվի, գոնե մեզ մի բանով հույս տան, որ մենք էլ հույսով սպասենք խոսքի մի օրից, 10 օրից, որ իմանանք մենք մեր անելիքը, չէ, եթե չի բացվելու, գոնե ամեկ մեկը գնա իր գլխի ճարը տենա։ Բանկերում մեկին այս 8 օրերի ընթացքում երկուշաբթի օրը հենց Գագիկ Ծառուկյանը կալանավորվեց, փաստացի, այդ օրից սկսած որևէ մեկին փորձել եք դիմելով, օրինակ քննչական կոմիտե դիմեք կամ համապատասխան մարմիններին իմանաք ինչ է լինելու ձեր ճակատագիրը։ Ամսի 11-ին կենտրոն հեռուստատեսությունն է եկել, նույն ձևի նկարել ենք, ուրիշ տեղ դեռ չէ։ Մենք սպասում ենք գոնե մի պատասխանի, բայց հիմա նաղդի անորոշ վիճակ է։ Ոչ մեկ, ոչ մի պատասխան չեն տվել։ Պատասխանին պարզ կլինի, կբացվի թե չէ։ Դա ասեն խոսակցությունների մեջ է։ Հիմի ներկա պահին մենք սպասում ենք մի կես ժամ, 5-10 րոպե, եթե չէ, բոլորս միասին բարձրանալու ենք Աբովյանի քննչական կոմիտե, որտեղից որ կապարակ ընկվել է։ Ըստ դրան արդեն մենք մեր քայլերը, եթե պատասխան չստացանք, կարող է վիշտենք Երևան-Սևան մայրուղին փակենք։ Եթե ձեզ հարմար կլինի, միանաք մեզ։ Մենք հիմա այս պահին բարձրանում ենք Աբովյանի քննչական կոմիտե, ով որ կապարակ ընկվել է։ Դուք կոնկրետ այս ընկերությունում ինչ գործունեությամբ եք։ Ես սղոցավար եմ։ Ասենք մեծ քարերից ձեր աշխատանքը կանգ առել։ Մենք շաբաթ օրը մենք շաբաշարել ենք, գնացել ենք տուն, այն նպատակով երկուշաբթի մեր աշխատանքային շորերը ձեռներս եկել են գործարան, ոստիկանությունը չի թողել, ասել է փակ է։ Գնացեք տուն, ձեզ ավելի տեղը կպահեն, բայց 70 հոգուց աշխատող ունենք, ամեն մեկը տան հոգս ունի, վարկ ունի ու եւ բոլոր հարցերը։ Ու բացի դրանից Հիսուս Քրիստոսի արձանի մշակվող քարերը հենց մեր գործարանից է։ Դա Հիսուս Քրիստոսի արձանի այդ աշխատանքներն էլ են կանգ առել կապված։ Եթե այստեղից հումքը չի արտադրում, ուղարկվում այնտեղ, ապա իհարկե կանգնած է։ Դա աշխարհով մեկ խայտառակ վիճակ է։ Եթե իրանք հարց ունեն Գագիկ Ծառուկյանի հետ, թող Գագիկ Ծառուկյանի հետ նստեն բանակցելու, Գագիկ Ծառուկյանը աշխատողները ինչ մեղավոր են։ Ասենք հիմա մարդիկ վարկեր ունեն։ Պետք է հասկանան, որ աշխատողն ընտանիք են պահում։ Իսկ դա շատ լուրջ բան է, չընկնեն աշխատողները հարկադիր, ճիշտ ուղին պետք է լինի, որ աշխատեն աշխատողները։ Այսինքն վտանգներ ունեք հարկադիրի տակ ընկնելու։ Վտանգները չէ, բոլորն էլ աշխատում են ընտանիքում, ամեն ինչ, բոլորը ստեղ, բոլորը ում հարցնեք, ես ասում, բայց բոլորը ճիշտը պետք է աշխատեն, աշխատողը պետք է աշխատի մեքենայի մեջ դրած է։ Ներկա պահին իմ վարկի թղթերը մեքենայի մեջ դրած է։ Կարամ բերեմ ցույց տամ, ամսի 15-ին ունեմ վճարում, մեկ էլ ամսի 20-ին։ Ընկերության տնօրենին փորձել եք, գոնե ընկերության տնօրենը փորձի քննչական կոմիտեից հասկանալ։ Գործարանի տնօրենը պետական մակարդակով ասում ինչ-որ մի հարցին լուծում տա։ Մենք այս պահին մենք տնօրենին չենք էլ տեսնում, ինքը անընդհատ Երևան, այստեղ այնտեղ։ Տնօրենն էլ պետական վիճակով ներկա պահին մենք մի 5 րոպե շարժվում ենք Աբովյանի քննչական կոմիտե։ Առավոտյան ժամը քանիսից էին ձեզ ասել, այստեղ պետք է լինեք, երկուշաբթի օրը մոտավորապես կստանաք հարցի պատասխանը։ Ժամը մեր աշխատանքայինը սկսում է ժամը 9-ից։ 9-ից ստեղ ենք։ Մենք ենք որոշել մեր աշխատանքը 9-ին է սկսում, 9-ին պետք է լինենք երկուշաբթի օրը ստեղ, եկել ենք ստեղ։ Եվ ոչ մի պատասխան, դռները կապված։ Դե սպասում ենք, դե սպասում ենք, տեսնենք ինչ կլինի, ոչ մի պատասխան։ Քանի որ մեծ թվով քաղաքացիներ մնացել են անորոշության մեջ, մենք գտնում ենք, որ դա անարդար որոշումների արդյունք է եւ պետական համապատասխան մարմիններից պահանջում ենք հնարավորինս շուտ բացեն բոլոր աշխատատեղերը։ Արդեն մեկ շաբաթ շարունակ ըստ էության այդ պահանջը ներկայացվում է։ Շաբաթ։ Այո, ասել ենք, շատ անգամ ասել ենք։ Դեռ չի բացվել, հասարակ բան, որ ժողովուրդը չգիտի ինչ անի, անորոշ իրավիճակի մեջ է հայտնվել։ Առավոտյան եկել եք, ուզում եմ մոտենան կապարնակնքված այս այդ հատվածին, այսինքն մոտեցել եք ու հենց այսպես դարպասները կապարնակնքված վիճակում է, հա, խնդրում եմ առաջացեք էլի աշխատողները։ Ու թույլ չի տրվում, ներսում մարդիկ կան, հա, բայց ներսում չէ, ներսում մարդ չկա։ Բարև ձեզ։ Ես ուզում էի ասեի, պատրաստվում ենք մեր հարցին լուծում գոնե տան, անորոշ վիճակ է, այս 8 օր էս հիմնարկը փակ է, անորոշ վիճակ է, ոչ մեկ չեն իմանում երբ կլինի։ Կոնկրետ մի հատ մեկի հարցին հետաքրքրվի, կան իմանան այս 70 հոգին աշխատատեղերը կբացվի, մի օր կփակ կմնա, 10 օր կմնա, երբ կբացվի, գոնե մեզ մի բանով հույս տան, որ մենք էլ հույսով սպասենք խոսքի մի օրից, 10 օրից, որ իմանանք մենք մեր անելիքը, չէ, եթե չի բացվելու, գոնե ամեկ մեկը գնա իր գլխի ճարը տենա։ Դուք բանկերում մեկին այս 8 օրերի ընթացքում, երկուշաբթի օրը հենց Գագիկ Ծառուկյանը կալանավորվեց, փաստացի, այդ օրից սկսած որևէ մեկին փորձել եք դիմելով, օրինակ քննչական կոմիտե դիմեք կամ համապատասխան մարմիններին իմանաք ինչ է լինելու ձեր ճակատագիրը։ Ամսի 11-ին կենտրոն հեռուստատեսությունն է եկել, նույն ձևի նկարել ենք, ուրիշ տեղ դեռ չէ։ Մենք սպասում էինք գոնե մի պատասխանի, բայց հիմա նաղդի անորոշ վիճակ է։ Ոչ մեկ, ոչ մի պատասխան չեն տվել։ Պատասխանին պարզ կլինի, կբացվի թե չէ։ Դա ասեն խոսակցությունների մեջ է։ Հիմա ներկա պահին մենք սպասում ենք մի կես ժամ, 5-10 րոպե, եթե չէ, բոլորս միասին բարձրանալու ենք Աբովյանի քննչական կոմիտե, որտեղից որ կապարակնքվել է։ Ըստ դրան արդեն մենք մեր քայլերը, եթե պատասխան չստացանք, կարող է վիշտենք Երևան-Սևան մայրուղին փակենք։ Եթե ձեզ հարմար կլինի, միանաք մեզ։ Մենք հիմա այս պահին բարձրանում ենք Աբովյանի քննչական կոմիտե, ով որ կապարակնքվել է։ Դուք կոնկրետ այս ընկերությունում ինչ գործունեությամբ եք։ Ես սղոցավար եմ։ Ասենք մեծ քարերից ձեր աշխատանքը կանգ առել։ Մենք շաբաթ օրը մենք շաբաշ արել ենք, գնացել ենք տուն, այն նպատակով երկուշաբթի մեր աշխատանքային շորերը ձեռներս եկել են գործարան, ոստիկանությունը չի թողել, ասել է փակ է։ Գնացեք տուն, ձեզ ավելի տեղը կպահեն, բայց 70 հոգուց աշխատող ունենք, ամեն մեկը տան հոգս ունի, վարկ ունի ու եւ բոլոր հարցերը։ Ու բացի դրանից Հիսուս Քրիստոսի արձանի մշակվող քարերը հենց մեր գործարանից է։ Դա Հիսուս Քրիստոսի արձանի այդ աշխատանքներն էլ են կանգ առել կապված։ Եթե այստեղից հումքը չի արտադր ուղարկվում այնտեղ, ապա իհարկե կանգնած է։ Դա աշխարհով մեկ խայտառակ վիճակ է։ Իրենք հարցնում են Գագիկ Ծառուկյանի հետ, Գագիկ Ծառուկյանի հետ նստեն բանակցելու, Գագիկ Ծառուկյանը աշխատողները ինչ մեղավոր են։ Ասենք հիմա մարդիկ վարկեր ունեն։ Պետք է հասկանան, որ աշխատողն ընտանիք են պահում։ Իսկ դա շատ լուրջ բան է, չընկնեն աշխատողները հարկադիր, ճիշտ ուղին պետք է լինի, որ աշխատեն աշխատողները։ Այսինքն վտանգներ ունեք հարկադիրի տակ ընկնելու։ Վտանգները չէ, բոլորն էլ աշխատում են ընտանիքում, ամեն ինչ, բոլորը ստեղ, բոլորը ում հարցնեք, ես ասում, բայց բոլորը ճիշտը պետք է աշխատեն, աշխատողը պետք է աշխատի մեքենայի մեջ դրած է։ Ներկա պահին իմ վարկի թղթերը մեքենայի մեջ դրած է։ Կարամ բերեմ ցույց տամ, ամսի 15-ին ունեմ վճարում, մեկ էլ ամսի 20-ին։ Ընկերության տնօրենին փորձել եք, գոնե ընկերության տնօրենը փորձի քննչական կոմիտեից հասկանալ։ Գործարանի տնօրենը պետական մակարդակով ասում ինչ որ մի հարցին լուծում տա։ Մենք այս պահին մենք տնօրենին չենք էլ տեսնում, ինքը անընդհատ Երևան, այստեղ այնտեղ։ Տնօրենն էլ պետական վիճակով ներկա պահին մենք մի 5 րոպե շարժվում ենք Աբովյանի քննչական կոմիտե։ Առավոտյան ժամը քանիսից էին ձեզ ասել, այստեղ պետք է լինեք, երկուշաբթի օրը մոտավորապես կստանաք հարցի պատասխանը։ Ժամը մեր աշխատանքայինը սկսում է ժամը 9-ից։ 9-ից էլ ստեղ ենք։ Մենք ենք որոշել մեր աշխատանքը 9-ին է սկսում, 9-ին պետք է լինենք երկուշաբթի օրը ստեղ, եկել ենք ստեղ։ Եվ ոչ մի պատասխան, դռները կապված։ Դե սպասում ենք, դե սպասում ենք, տեսնենք ինչ կլինի, ոչ մի պատասխան։ Քանի որ մեծ թվով քաղաքացիներ մնացել են անորոշության մեջ, մենք գտնում ենք, որ դա անարդար որոշումների արդյունք է եւ պետական համապատասխան մարմիններից պահանջում ենք հնարավորինս շուտ բացեն բոլոր աշխատատեղերը։ Արդեն մեկ շաբաթ շարունակ ըստ էության այդ պահանջը ներկայացվում է։ Շաբաթ։ Այո, ասել ենք, շատ անգամ ասել ենք։ Դեռ չի բացվել, հասարակ բան որ ժողովուրդը չգիտի ինչ անի, անորոշ իրավիճակի մեջ է հայտնվել։ Առավոտյան եկել եք, ուզում եմ մոտենան կապարնակնքված էս այդ հատվածին, այսինքն մոտեցել եք ու հենց այսպես դարպասները կապարնակնքված վիճակում է, հա, խնդրում եմ առաջացեք էլի աշխատողները։ Ու թույլ չի տրվում, ներսում մարդիկ կան, հա, բայց ներսում չկա։ Ներսում մարդ չկա։